Ֆրանսիայի խորհրդարանի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի ղեկավար Ան Լորենս Պետելն ասել է, որ Լեռնային Ղարաբաղում հայկական ներկայության բոլոր հետքերը ջնջել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակարգի նախագիծն է։ Այդ մասին ագրառում է կատարել Իքսիր միկրոբլոգում, կից տեղադրելով տեսանյութ, թե ինչպես են ադրբեջանցիները հերացնում Լեռնային Ղարաբաղի կառավարական շենքի հայատար գրություններն ու զինանշանը։ Հայաստանը դիտարկում է եւ կողմ է այն միջնորդական ջանքերին կամ բանակցությունների անցկացման հարթակներին, որոնք իրապես միտված են Հարավային Կովկասում հարատև խաղաղության հասնելու նպատակին։ Աջակցում են հիմնարար սկզբունքների ու փոխամազայնեցված փաստաթղթերի, այդ թվում 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման ու սահմանազատման գործընթացին։ Այդ մասին ասել է Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարան Իբադալյանը։ Նա նշել է, որ ղազախական կողմի առաջարկով Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հնարավոր հանդիպման ամսաթվի մասին կտեղեկացնեն, դրա շուրջ պայմանավորվածություն ձեռք բերվելուն պես։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավորի պաշտոնում Հայաստանի Հանրապետության կողմից առաջադրվող թեկնածուների ցուցակը հաստատելու մասին։ Հայաստանի Հանրապետության կողմից առաջադրվող թեկնածուներն են Գրիգորյան Վահեն, Կարապետյան Նորան, Քոչարյան Վիգենը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի տարածաշրջանային տնօրեն Ալկիս Բրենյոս Դրակինոսին։ Զրուցակիցները քննարկել են ՎԶԵԲ-ի հետ գործակցությամբ Հայաստանում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Հանդիպմանը երկուստեք կարևորվել է նաև Երևանում ՎԶԵԲ տարեկան հանդիպման և գործարար համաժողովի բարձր մակարդակով կազմակերպումը։ Ժամը 13-ի դրությամբ Երևանում փակ ճանապարհներ չկան, իսկ Երևան-Էջմիածին ճանապարհի երթևեկությունը վերականգնվել է, այդ մասին հայտնում են Ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Ոստիկանությունը շարունակում է պատշաճ կերպով իրականացնել հասարակական կարգի պահպանման և անվտանգության ապահովման իր գործառույթները։ Այսօր օկուպացված Արցախի Ակնայի շրջանում տեղի է ունեցել ռուս-թուրքական համատեղ մշտադիտարկման կենտրոնի փակման արարողությունը։ Կենտրոնի բացումը տեղի է ունեցել 2021 թվականի հունվարի 30-ին, ավելի վաղ հայտնի էր դարձել օկուպացված Արցախից Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի դուրսբերման մասին։ 2023 թվականի ապրիլին Երևանի ավականու արտաքին գովազդի տեղադրման գրիչների և էսքիզների սահմանված չափորոշիչներում փոփոխություն կատարելուց 1 տարի անց Երևանում ապամոնտաժվել է շուրջ 10,500 ինքնակամ գովազդ։ Տնտեսվարողների հետ աշխատանքները ևս շարունակվում են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնի տիրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 26-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Վեոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված այսօր ժամը 11:20-ը կդադարեցվի Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի Արնո Բաբաջանյան 1:25 շենքերի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և կոնխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Վաշինգտոնն արդեն սկսել է Կիևին ռազմական նոր փաթեթի տրամադրումը, որն ավելի վաղ ներկայացուցիչների պալատում և սենատում հաստատվելուց հետո ստորագրել էր ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Պենտագոնի խոսնակը տեղեկացրել է, որ զինատեսակների մի մասը Ուկրաինա կհասնի մի քանի օրվա ընթացքում, եթե ոչ ավելի շուտ։